Հիմնականում բնորոշ է սկիզբը սուր, ջերմության բարձրացում, դող սարսուռ բավականին լավ նկարագրում են պացիենտները այդ process-ը, ապա նոր միջինում 48 ժամվա ընթացքում, հիմնականում 1 օրվա ընթացքում մաշկի կարմրությունն է սկսում դրսևորվել։ Եվ այն երկար ժամանակ չի անցնում։ Այո, այստեղ կա շատ տիպիկ մաշկային դրսևորում, երբ մենք գործ ունենք շատ արտահայտված կարմրության հետ, հիմնականում ախտահարված հատվածում նաև ունենում ենք այտուցի պատճառով մաշկը ձեռք է բերում փայլուն տեսք ավելի եւ երբեմն ցավոտ է լինում։ Ուստի սա այն թեթև կարմրությունը չէ, որին մարդիկ հիմնականում ուշադրություն չեն դարձնելու։ Այս ախտահարված հատվածը կողքի առողջ մաշկից հստակ սահմանազատված է լինում հիմնականում եւ ավելի բարձր է լինում։ Կոչվում է նաեւ աշխարհագրական քարտեզի կարծես տեսք կամ երբեմն անվանում են կրակի նման եւ գույնն է, բոցավառ կարմիր կարող է լինել եւ կրակի նման կարծես սահմանազատված լինի եզրերը։ Այդ պատճառով բավականին հեշտ է կլինիկորեն հասկանալ, որ սա կարմիր քամի հիվանդությունն է եւ ոչ թե այլ բնույթի, օրինակ ալերգիկ ինչ-որ ռեակցիա կամ այլ մաշկային կամ անոթային հիվանդություն։ Այն հանգեցնում է փղախտի առաջացմանը։ Չէ, կարմիր քամին ինքնին չի կարող բերել փղախտի առաջացման, բայց այ փղախտը կարող է հանդես գալ որպես ռիսկի գործոն կարմիր քամի զարգացնելու համար։ Փղախտը հիմնականում լիմֆատիկ հանգույցներով պայմանավորված հիվանդություն է, ավշային ուղիների հիվանդություն է, երբ նորից ավիշի հետ վերադարձը դժվարացած է, այն նորմալ հեշտությամբ չի վեր բարձրանում հիմնականում ստորին վերջույթներից եւ առաջանում է վերջույթի այտուց, ընդ որում դա այն ստանդարտ այտուցը չէ, այլ ավելի խոշորանում է կարծես վերջույթը, չափերով մեծանում է ի համեմատ չախտահարված հատվածի եւ ոչ միայն վերջույթը իհարկե, եւ բոլոր այս դեպքերում, երբ մենք ունենք այդ ռիսկի գործոնը ավելացած, մի փոքր քերծվածք, վնասվածք, որը կարող է բերել ստրեպտոկոկերի մուտքին, մեզ տվյալ անձի մոտ կարող է առաջացնել կարմիր քամի հիվանդությունը։